Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ պարոն Գագիկ Սարուխանյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարուխանյան, շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Այսօր փետրվարի 4-ին Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը եւ Ալիևը Աբու Դաբիում էին։ Այնտեղ նրանց շնորհվեց մրցանակ եւ երկու երկրների պատվիրակությունները հանդիպում անցկացրեցին միմյանց հետ։ Կարծես թե ամեն ինչ նորմալ է, սակայն Հայաստանում շատ մեծ մտահոգությամբ եւ անվստահությամբ են հետևում Ալիևի ցանկացած հայտարարություններին եւ գործողություններին։ Հարցս ինչումն է խնդիրը, որ վստահության այդպիսի դեռ չեն վստահում։ Երևի թե Ադրբեջանում էլ չեն վստահում Հայաստանին, Հայաստանն էլ չեն վստահում, Հայաստանում էլ չեն վստահում Ադրբեջանին, եւ իմ հարցը մեկ այլ հարց էլ եմ ուզում տալ։ Ումից է կախված, եթե միայն Թուրքիայից է կախված եւ Ադրբեջանից, ասում եք այդպես, կամ կա արդյոք որևիցե ուժ, որի դեպքում ես ասեմ ումից է կախված, որ Թուրքիան կշարունակի վտանգ ներկայացնել Հայաստանի համար, կամ հակառակը, դադարեցնի իսկապես, դադարեցվի այդ վտանգը, վտանգի գոյությունը Հայաստանի համար Թուրքիայից, դե Թուրքիայից, եթե ասում ենք Թուրքիայից, նաև Ադրբեջանից։ Համեցեք։ Շնորհակալություն։ Ամենակարևորը վստահության խնդիր է, այ դուք ասացիք ինչից է կախված, որ այս կամ այն պետությունը միմյանց վստահեն կամ կոնկրետ հենց Ադրբեջանին կամ Իլհամ Ալիևին։ Գիտեք ինչ կա, աքսիոմայի նման է հնչում, երբ որ մենք ասում ենք, չի կարելի վստահել հոտը գայլերին։ Չի կարելի վստահել եւ վերջ։ Այսինքն մեկ, ասենք, դեղնակտուց գործիչ կարող առաջանա եւ ասի, չէ, ես կվարժեցնեմ եւ գայլերը կպաշտպանեն հոտը, ասենք, չեն, ոչ մեկին վնաս չեն տա։ Դա աբսուրդ է, աբսուրդ, դա չի կարող տենց լինել եւ դարերով հազար ինչքան մարդը, մարդ արարածը գոյություն ունի, այդքան ինքը գիտի, որ չի կարելի գառներին վստահել գայլին։ Հիմա այս մեր նոր ելուկը Նիկոլ Փաշինյանը, ես չգիտեմ ինչ դրդապատճառներով ինքը տենց հավատարիմ է, ասենք, մնում խաղաղությանը գայլի հետ եւ ուզում է մեր հոտը վստահի գայլին, որ ինքը էլ չի հարձակվի, դա շատ նման է 100 տարի առաջվա մեր պատմությանը, որ բոլշևիկ հայերը ասում են, այս թուրքը ուրիշ թուրք է, սա արդեն բոլշևիկ կարմիր դրոշով թուրքն է, կանաչ դրոշով, ասենք, Օսմանյան կայսրությունը չի։ Եվ այս նույն բանը կրկնում են։ Ես նայում եմ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, գուցե բառապաշարը մի քիչ փոխված, բայց մեկիկ-մեկիկ 100 տարի առաջ եղած նույն սցենարն է գնում։ Հայերին կոտորելը, Շուշիում կոտորելը, այսինքն հողերը հանձնելը, թուրքը այլևս ուրիշ է, պետք է նույն բանը, այսինքն գոնե սցենարները մի քիչ փոխել։ Այդ մեկ։ Ինչ վերաբեր, դա մեր ներքին սպառման համար է, մենք հասկանանք Նիկոլ Փաշինյանը ինչ է անում, որ չենք հասկանում, կան մի քանի տարբերակներ, մեկն ասում է, սա արյունով թուրք է, դրա համար ես հասկանում եմ այդպես մարդկանց, որ ես ընդունում եմ, ասենք, եթե արյունով մի հայ հայտնվեր Ադրբեջանի ղեկին, երևի նույն բանը աներ եւ Ադրբեջանը կամաց-կամաց տաներ քայքայման։ Ինչ ասել է արյունով թուրք է։ Ինչ ասել է արյունով։ Այդպես են ասում։ Ես, ասենք, տարբերակներից մեկը, ես ուզում եմ գուշակեմ, ինչից դրդված է նա անում դա։ Մեկն ասում է արյունով թուրք է, դրա համար, ասենք, թուրքամետ քաղաքականություն է վարում։ Նիկոլ Փաշինյանի մասին Նիկոլ Փաշինյանը։ Մյուսը կարող է մտածի, որ, ասենք, շատ միամիտ է, հա։ Սա այն մարդկանցից է, որ նոր ելուկներից, որ ասում են, չէ, գայլերը այլևս գայլ չեն, վсё, արդեն սրանք գլխեղդ են, չէ, պրծավ։ Այսինքն մյուսը կարող է ասի հոգեկան հիվանդ է, այսինքն տարբեր բաներ, ասենք, գուշակություններ են անում, որ հիմնավորեն ինչի համար է ինքը այս քաղաքականությունը վարում։ Սա մեր ներքին սպառման, ես նորից եմ կրկնում, որ քանի որ մենք հայերս մի քիչ քաղաքականապես, թող չնեղանան ոչ մի հայ, միջին մակարդակով, քաղաքականապես շատ անգրագետ ազգ ենք։ Այսինքն մեզ համար տուր շոու, շոուին մասնակցենք, ինչքան ուզես, Նիկոլ թե եկեղեցի, ուրեմն KGB-ի երկու գործակալական ցանցի երկու վարչություն իրար մեջ շոու են անում, մարդիկ էլ հետևում են, դուք տեսել եք, ասենք, եկեղեցուն պաշտպանող մասսան, որ գնում են դե կայնում է, կամ Նիկոլին պաշտպանող, իբր Նիկոլը ուզում է բարելավումներ անի եկեղեցիում, չէ՞, նայում ես դեմքներին, ասում ես, սրանք իսկի մուսուլման էլ չեն, որտեղ ոչ Եհովայի վկա են, ոչ մուսուլման են, ոչ բուդդիստ են, առաքելական եկեղեցու հետևորդ, որ հաստատ չեն, որտեղ դեմքներին նայում ես եւ զարմանում ես, ասում ես, առհասարակ Աստծու հետ ի՞նչ կապ ունեն այս մարդիկ, թեկուզ ասենք ինչ որ մի այլ կրոնի, բայց հայացքների մեջ Աստծուն ենթակա վարմունք տեսնես, թե մի կողմից, թե մյուս կողմից։ Ես կրկնում եմ։ Եւ դրա համար մարդիկ ման են գալիս Նիկոլ Փաշինյանի այսօրվա վարված քաղաքական, չես գտնի։ Որն էլ կպցնես իրան, հիմնավորում կունենա։ Բայց արտասահմանցիները, այսինքն այլ քաղաքակիրթ աշխարհին նորմալ քաղաքականություն հասկացողները ինչու չեն վստահում Ադրբեջանին, կա մի հստակ բանաձև։ Դու վերցրեցիր 4000 տարուց ավել արմատ ունեցող մի բնակչության, արմատախիլ արեցիր եւ չասեցիր կներես։ Այսինքն ներողություն բառը չի հնչել։ Սա նշանակում է, որ 1915 թվականի ցեղասպանության շարունակությունն է սա։ Թեպետ եւ որպես արձագանք, բայց դրա շարունակությունն է։ Այսինքն, թե թուրքը, թե ադրբեջանցին իր ձագը, սենց ասենք, աճած ձագը արդեն, վարում են հայատյաց քաղաքականություն։ Ըստ Ալիևի, ուրեմն պետք է մի քանի տարի առաջ, երբ որ կատալոնացիները հարց բարձրացրեցին անջատվելու Իսպանիայից, պետք է ուղղակի կատալոնացիներին բոլորին լցեին ծովը։ Հեռացեք եւ վերջ։ Մի քանի տարի առաջ 1%-ի տարբերությամբ 49 51, մի տարի չէ, կներեք, մոտ մի 10 տարվա ընթացքում, ես թիվը հստակ չեմ հիշում, երբ որ շոտլանդացիները հանրաքվե արեցին անկախանան Մեծ Բրիտանիայից թե ոչ, եւ 1%, 2%-ի տարբերությամբ որոշեցին մնալ կազմում։ Այսինքն վտանգը կար, չէ, որպեսզի հաջորդ անգամ հանրաքվեի ժամանակ նման պատկեր չլինի, ուրեմն պետք է անգլիացիներն էլ շոտլանդացիներին լցեին գետը, հա, կամ ծովը։ Իսկ ինչ քաղաքականություն է։ Իսկ ինչ պահվածք է, եւ քաղաքակիրթ նորմալ մարդիկ դա տեսնում են։ Ասում են, սա այն բարբարոսն է, որ եկել է, այն խեղճ ու կրակ Նիկոլն էլ ստիպված խաղաղություն է մուրում, հա, մուրում ես դու, ու քեզ խաղաղության չեն գնում։ Դու հələ մի հատ ասա, ինչու՞մ է կայանում քո մեղքը, Հայաստան ջան, որ դու մուրում ես թուրքից խաղաղություն, իրանք պետք է մուրան, իրանք պետք է ասեն, խնդրում եմ, ես ձեր պահանջները ցեղասպանության առումով ինչ կլինի, մի քիչ պակասացեք, չէ՞ որ հարևան ենք, լավ ինչ եղել այն ժամանակին, լավ ոնց որ մի բան կմտածենք, փոխհատուցման ձևեր, ինչ որ մի ձև, բայց իրանք պետք է մուրան։ Դուք պատկերացնում եք, ասենք մի ավտովթարա տեղույցը, չեմ ասում դիտավորյալ սպանություն, ի տարբերություն Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Մի ավտովթարի ժամանակ ինչ որ մեկը զոհվել է։ Եվ այդ զոհվածի ծնողները կամ զոհվածի ընտանիքի անդամները գնան ավտովթարի ենթարկողից խաղաղություն մուրան։ Այ նա պետք է գա մուրա, նա պետք է գա ասի, ես սպանել եմ մի մարդ։ Ինչով եք բացատրում, որ ձեր ասածի հակառակն է։ Ասեմ ձեզ, որովհետև ավանդական այս տարածքում ռուս-թուրքա-բոլշևիկյան ռեժիմը հաստատվելուց ի վեր NKVD-ից սկսած Մինչ օրս տիրում է։ Հետո դառավ Հայաստանում։ Հայաստանում։ Հայաստանում եւ Ադրբեջանում։ Եւ այս տարածքում, տարածաշրջանում։ Ուրեմն սկզբից ՆԿՎԴ էր, հետո դառավ ԿԳԲ, հիմա FSB, կապ չունի, ես պայմանական բոլորին ԿԳԲ եմ կոչում, այսինքն իրանց ԳԲ-շնիկներ են։ Այսօր Հայաստանը իրականում սեփական ազգային կառավարություն չի ունեցել եւ շարունակել է կատարել ուղիղ այն հրահանգները, ինչ որ Կրեմլից իրան նստացրել են։ Ասել են կանգ առ արա, մի գնա առաջ, ուրեմն կանգ են առել, ասել են Նախճիվան չմտնեք, չեն մտել, հիմա ասել են բանը տվեք, Արցախը տալիս են, նույն ձև էլ Ադրբեջանում էր։ Ասել են ձեռներդ կտրեք, հələ վեր ընկեք, տենանք ոնց ենք թանգով ծախում Արցախը ձեր վրա։ Ալիևը եւ իր որդին ԿԳԲ-շնիկ են։ Եվ դրա մասին, ախր գիտեք ոնց է, պարզ երևում է դա։ Եվ այսօր տեսնում եմ, ասենք, թևերը քշտած իշխանության են ձգտում եւ միայն Նիկոլ Փաշինյանին են մեղավոր ճանաչում, հանկարծ չմտածեք, ես հիմա Նիկոլ Փաշինյանի փաստաբանն եմ կամ պաշտպանը։ Այսինքն, այս եղած պրոբլեմը պրիմիտիվացնում են, երբ որ անձին են մեղադրում։ Հասկանում եք։ Մեղադրողներն էլ ովքեր են, նույն Կրեմլի ենթակա այլ թիմ, այլ թայֆա։ Ընդամենը աթոռակռիվ են տալի։ Դրա համար իրանք չեն կարա գաղափարախոսչական որևէ հակասություն ասեն, որևէ հակամարտություն նշեն, որևէ, ասենք, Հայաստանի զարգացման վեկտորների վերաբերյալ ինչ-որ նոր բան ասեն։ Այսինքն այդքան, ես չգիտեմ, քանի այդ նկարի մեջ քանի մարդ կար, քաղաքական գործիչ կար։ Չկա։ Դրանց բոլորի թելերը, ներողություն, գնում է Կրեմլ։ Գնում է Կրեմլ։ Այո։ Բոլորին։ Բացառությամբ մի քանիսին, որը կարող է պատահի, ընդամենը որպես օգտակար գործոն օգտագործվում են։ Ում կողմից։ Նույն Կրեմլի գործակալներից։ Այսինքն, էլի դուք համարում եք այնտեղ։ Այո, բացառությամբ մի հոգուց, Վարուժան Ավետիսյանից։ Բայց Վարուժան Ավետիսյանը լինելով այսօր կալանավայրում, գուցե միջնորդավորված այլ կազմակերպության բանով, ասենք, թույլ չեն տալի, որ ինքը ասպարեզ դուրս գա եւ ինքնուրույն գործի։ Վարուժան Ավետիսյանը, բայց մենք նորից ես կրկնեմ, իմ հարցազրույցներից մեկում եւս դա մատնանշեցի, չէ՞ որ ընտրությունը պետք է կատարվի քաղաքական ուժերի միջև, ոչ թե անհատների, որոնք այնտեղ։ Հենց դրա համար եմ ասում, թե Վարուժան Ավետիսյանին որ քաղաքական ուժը կսաթարի եւ կստացվի կարծես թե Վարուժան Ավետիսյանին են ձայն տալի, բայց իրականում այդ քաղաքական ուժը միջնորդավորված էլի Կրեմլի համար կաշխատի։ Տենց։ Ձեզանից բոլորը կվիրավորվեն, ենթադրում եմ։ Թող վիրավորվեն։ Ինձանից արդեն են վիրավորված, որովհետև մեր կազմակերպությունը մի քանի անգամ հայտարարել է իր դիրքորոշումները, որովհետև այդ կազմակերպություններից ոչ մեկ չկա, որ հստակ նշի, որ Հայաստանի թիվ 1 թշնամին դա Ռուսաստանն է։ Ոչ մեկ չեն, այդ 20 քանի հոգի էին այդտեղ, ոչ մեկ չի հայտարարում, բացի Վարուժան Ավետիսյանից։ Թող ասեն։ Բայց մենք քննարկում ենք Թուրքիայի եւ Թուրքիայից եւ Ադրբեջանից Հայաստանին սպառնող վտանգների մասին։ Ես ավելի շատ վախենում եմ Ռուսաստանից սպառնող վտանգի մասին, որովհետեւ Թուրքիա եւ Ադրբեջան ինքնին որպես գործոն առանձին Հայաստանի դեմ գործող չեն։ Ցանկացած փուլում, երբ որ Հայաստանը տուժել է Թուրքիայի, թուրքերի, ադրբեջանցու զենքից, թուրից, հրացանից, փամփուշտից, Ռուսաստանի մատը մեջը խառն է եղել։ Եւ այն իմ առաջին հարցը ումից է կամ ինչից է կախված, որ Թուրքիան լինի, շարունակի վտանգ ներկայացնել Հայաստանի համար կամ դադարի վտանգ ներկայացնել Հայաստանի համար, որը կլինի այդ գործոնը, որից կախված է Թուրքիան շարունակում է գործոն լինել, շարունակում է վտանգ ներկայացնել Հայաստանի համար, թե դադարեցնում է իր Ես ասում, չի կարա դադարեցնի։ Գայլը չի կարա դադարեցնի գառներին չվնասել։ Այդ դեպքում դուք պարզապես վախեցնում եք ամբողջ հայ ազգին։ Ասում եք սատկացնել է պետք։ Ոնց վախեցնում եք։ Ի՞նչն է վախեցնում։ Ինչ պետք, ահա, ասեք, ալտերնատիվա ասեք, ինչ պետք է արվի։ Այդ երկու կայսրությունը գոնե Հայաստանի համար։ Գոնե Հայաստանի համար։ Ես չեմ ասում մնացածը, օրինակ, չգիտեմ ինչով կարող է վնաս տա Հյուսիսային Կորեան մեզ կամ Վենեսուելան։ Միջնորդավորված, այո, քանի որ իրանք այդ ակումբի անդամ են դառնում, արդեն մեզ համար վնաս է։ Ինչքան այդ ակումբը մեծանում է, ասեմ որ ակումբը, բռնատիրական ռեժիմների ակումբը։ Այսինքն Ռուսաստան, Թուրքիա, Չինաստան, Հյուսիսային Կորեա, Բելառուս, Ադրբեջան, Վենեսուելա, մոլայական Իրան, մոլայական այդ որ օրվանից է Հայաստանը դառել մոլաների ջատագովը, որին լսում եք այդ ռուսական կայսերապաշտ, որովհետև ռուսների դաշնակիցն է մոլան։ Այդ որ օրվանից է մոլայական Իրանը դառել Հայաստանի, ասենք, համար օգուտ երկիր։ Իսկ չեք պատկերացնում, որ ասենք Իրանը լինի այլ կրոնի։ Այսինքն դուք տեսեք, ինչ բռնի կրոնի ներողություն, թե երկիրը, այ երկիր, այո, այ ռեժիմ, նաև կրոնի, այո, նաև կրոնի, որովհետև մենք տեսնում ենք, որ Իրանում միլիոնավոր մարդիկ իսլամական այդ դրոշը գցել են եւ առյուծով ու արևով դրոշներ են բարձրացել, դա իրանց կրոնի հիմնական բաներն են, խորհրդանիշներն են։ Այո, մարդը իսլամից հրաժարվում է։ Հենց իսլամից է հրաժարվում, ինքը չի ասում կոնկրետ մոլայից, այդ մոլայից։ Ինքը չի եկել ասում Նիկոլ Փաշինյանը վատնա, այսինքն Ալի Խոմեյնիին վատնա։ Ինքը ասում է, ամբողջ ռեժիմը վատնա։ Իրանք բարձրացնում են Իսրայելի դրոշը։ Իրանք բարձրացնում, նայեք, 2 հոգի չի, 5 հոգի չի, 5000 հոգի չի, 5, դու չգիտեմ 500,000 չի, միլիոնավոր ամբողջ Իրանը ծայրից ծայր բարձրացնում այդ դրոշը։ Այսինքն իրանք հրաժարվում են թե մոլլաներից, թե այդ կրոնից։ Եվ կան մարդիկ, կան չէ, այդ ցուցակից որին նայում ես, այսինքն նայեք, մեկը չեղավ, որ ասենք ռիսկով ասի, Իրանում պետքա փոփոխություններ։ Իրանը գնում է դեպի ազատություն, Իրանը գնում է դեպի ինքնուրույն քաղաքականություն։ Եվ Հայաստանի փրկությունը փրկված Իրանն է։ Ոչ մեկ չի ասում։ Եվս մեկ ապացույց, երբ որ ասում են բոլորը, ինչ Կրեմլի գործակալներ են, որովհետև Իրանը, այսօրվա մոլայական Իրանը Կրեմլի հավատարիմ աղբերն է։ Իրանք Կասպիով իրանց շրջանցում են այդ էմբարգոները Ռուսաստանի նկատմամբ։ Իրանք Իրանից շահեդներ են ստանում եւ ուղարկում են Ռուսաստան։ Իրանք մեկը մեկին զինում են։ Եվ մյուս ալտերնատիվ ոչ ծովային, հա, ասենք Հնդկական օվկիանոսով, այլ ցամաքային ճանապարհով մյուս եղբայր Թուրքիայի հետ կապը ուզում էին ապահովեին Զանգեզուրի միջանցքով, ուշադրություն, Զանգեզուրի միջանցքով։ Եվ այսօրվա ջատագովները, ովքեր հելնում են Թրիփի ճանապարհի դեմ, վայնասուն են բարձրացնում, ոչ մեկ, այդ ցուցակից ոչ մեկ չհելավ ու չասեց։ Թրիփի ճանապարհի ժամանակ, երբ որ ասում էին, չերավ չասեց, որ Զանգեզուրի միջանցքը չպիտի լինի։ Դա մի հատ էլ ապացույց։ Մի հատ հիմա կանգնենք այստեղ եւ Թրիփի եւ Զանգեզուրի միջանցքի, դուք ասում եք Թրիփին պետք է ասել այո, Զանգեզուրի միջանցքին ասել ոչ։ Չէ, ես ճիշտ հասկացա։ Որովհետև տիրություն անում Քանի որ տարածքը նույնն է, այդ 42 Թրիփի ճանապարհը տիրություն անող Ամերիկայի Միացյալ Նահանգներն են։ Զանգեզուրի միջանցքը տիրություն անողները, երբ որ այս նույն մարդիկ, ով որ Թրիփի ճանապարհի վերաբերյալ բացասական են վերաբերվում, Զանգեզուրի միջանցքի համար շատ դրական են վերաբերվում։ Հələ ընդհակառակը, գիտեք ինչ կա, մեր ժողովրդին հանգստացնում են։ Ժողովուրդ ջան, մի անհանգստացեք։ Մի անհանգստացեք, դա թուրքերի ճանապարհը չի։ Այդտեղ վերահսկելու է FSB-ն։ Նայ, այսինքն հələ մի հատ ավելի վատ էլի։ Դե այստեղ արդեն Փաշինյանի կողմնակիցները ձեզ կհիշեցնեն, որ Փաշինյանի շնորհիվ Զանգեզուրի միջանցքը չեղավ, այլ եղավ տրիպը։ Ես կներեք, որ ես Նիկոլ Փաշինյանը տրիպի ճանապարհ դառնալու հետ բացարձակ ոչ մի կապ չունի, զրոյական։ Ով կապ ունի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Այսինքն գնում է մեծ, սենց ասենք, տարածաշրջանային ռազմաքաղաքական պատերազմ։ Շատ ժամանակ, այսինքն մեր ականջներից կամ մեր վերլուծություններից հեռու։ Ուղղակի ուշադիր մարդը, ով զբաղվում է դրանով եւ ինֆորմացիաները հավաքում, ինքը տեղյակ կլինի, որ Զանգեզուրի միջանցքը անհամեմատ կուժեղացներ այդ, սենց ասենք, բռնատիրական ռեժիմների այդ դաշինքին, այդ ակումբը կուժեղանար։ Զանգեզուրի միջանցք ասելով դուք երևի նոյեմբերի 9-ի ձևաչափն եք ասում, որտեղ պետք է Ռուսաստանի սահմանապահները կանգնեին, իսկ թրիփը դուք ասում եք հայ-ամերիկյանի դեպքում, բայց նույն հատվածի մասին է խոսքը։ Դուք խոսում եք, որ տրամաբանությամբ եղավ։ Մենք տիրություն անողների մասին ենք խոսում։ Եվ ում ու եւ ում միջև է այդ, եթե դուք ասում եք Հայաստանը, այստեղ ոչ մի դերակատարում չի ունեցել։ Բռնատիրական ռեժիմների ակումբը ի դեմս Ռուսաստանի, եւ որին միացավ նաեւ Թուրքիան այդ Զանգեզուրի միջանցքի հետ կապված եւ Ադրբեջանը, անգամ այն աստիճանի էին, ասենք, թուրքերը ոգևորվել, որ ասենք Զանգեզուրի միջանցքը արդեն վռազելով անունը դնում էին Թուրանի դարպաս։ Դե անցյալով եք ասում, հիմա էլ են ասում։ Չէ, այն ժամանակ շատ հստակ արդեն Էրդողանից էր հնչում դա, արդեն այնց էին ոգևորվել։ Բայց հիմա եւս ասում են, ահա, այս ճանապարհը կգործի եւ էլի մենք կվերականգնենք այդ։ Եւ ինչ կատարվեց, Տրամպը եկավ դրեց թաթը ձեռքին։ Բայց Թուրքիան եւ Ադրբեջանը կարծես թե շարունակում են։ Իրանք հա շարունակելու են։ Ես ասում եմ դրանք եւ անվանել Զանգեզուրի միջանցք, բայց նաեւ համաձայն լինել Տրամպի ուղի կոչման։ Ոնց են իրանք արդարանում։ Ինչու՞, ինչու՞։ Զանգեզուրի միջանցք կոչելով դա։ Ընդամենը իրանք ասում են դա սա ներքին սպառման համար է, մենք որ դա Զանգեզուրի միջանցք ենք ասել, միանգամից չենք կարող պտտացնենք եւ մեր հանրության ասենք, որ արդեն Թրամփի ճանապարհ է, որովհետեւ յուրաքանչյուր անվանման տակ հետեւից գալիս է դրա փիլիսոփայությունը, դրա, այսինքն այդտենց են արդարանում իրանք։ Ես կրկնում եմ, եթե մենք ի վիճակի լինեինք Զանգեզուրի միջանցք կոչածը կամ Թրամփի ճանապարհը ինքնուրույն պաշտպանելու դա, ինքնուրույն դնեինք, ասենք սա մեր բանն է, տարածքն է, տոք կուզենք ճամփա կտանք, տոք կուզենք չենք տա։ Ուրեմն մեզի Թրամփի բանն էլ պետք չէր ճանապարհը։ Մենք ինքներս կանեինք։ Եթե մենք լինեինք քաղաքակիրթ աշխարհով, ասենք, շրջապատված։ Այսինքն ենթարկվեինք հարևանների կողմից էլ նաև միջազգային բոլոր, ուրեմն, դրույթներով, ճանապարհների, օդային ճանապարհների կամ վերգետնյա ճանապարհների միջազգային օրենքներ կան, չէ՞, ասենք որ տրանզիտային փոխադրումները պետք է ապահովի։ Եթե մենք լինեինք նորմալ երկրներ, բայց քանի որ իրանք արդեն ասում են դուք Հնդկաստանից եկվորներ եք, քանի որ դուք ասում են որ դուք արևմտյան Ադրբեջան եք, արդեն այդ վտանգը կա։ Եվ մենք տեսանք, որ Ռուսաստանը մեզի պաշտպան չի։ Մենք տեսանք Արցախի օրինակով, որ իրանց պաշտպանության նախարարն էր, ինչ որ մի լրագրող չի գնացել, ոչ էլ մի հատ գնդապետ, որ ընդ ականատես է եղել, ուղղակի կայն է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը։ Դա իրանք իրանց կոչում էին, չէ, աշխարհի երկրորդ հզոր բանակը։ Եվ այդ երկրորդ հզոր բանակի նախարարը գնում է Անկարա եւ Անկարայում ՆԱՏՕ-ի երկրորդ հզոր բանակին ասում է համատեղ գերազանց կատարած օպերացիա Ղարաբաղում, համատեղ ռուս-թուրքական, պրյամ ասում է։ Այսինքն ես ոնց վստահ եմ էլ իրան, որ մի հատ էլ գլուխ կողամ, ասեմ FSB-ն բան անում, հսկելու է, արխային եղեք, թուրքերը բան չեն անում։ Որերորդ անգամը, որ դարից սկսեմ, թե քանի անգամ են ռուսները քաշել մեզ։ Լավրովը այսօր կարծեմ թե կամ երեկ հայտարարեց, ասեց մենք մեր ընկերներին, դաշնակիցներին, Հայաստանին, Սիրիային, Վենեսուելային, Իրանին շարունակելու ենք պաշտպան լինել, չենք թույլ տա, որ նրանց հետ ինչ որ բան պատահի։ Մադուրոյին հետ բեր։ Հետ բեր Մադուրոյին։ Ինչով է պայմանավորված այդ հայտարարությունը Լավրովի։ Ինչու է նա այդպես Ես ասեմ ձեզ, իլուր ամբողջ աշխարհի արդեն աշխարհը իրանց չի հավատում։ Բայց քանի որ Ռուսաստանի բնակչության մեծ մաս քաղաքացիներ, ճնշող մեծամասնությունը, այսինքն ինֆորմացիոն այլ աղբյուրներ չունեն, բացի իրանց ORT-ներից ու պետական, ասենք, այդ թույնավոր ալիքներից։ Իրանք կարծում դա ներքին սպառման համար է, որ իրանց քաղաքացիներին, ասենք, մարտական ոգի բարձր պահեն, այն մեր Ռուսաստանը արա հարձակվել են էլի բորենիները, սա Ռուսաստանի վրա, սրբազան Ռուսաստանը, սա իր անգերներ ինչի։ Հələ նայեք, հələ համեմատենք էլի։ Եկեք տենանք, այդ իր դաշնակիցներին, որ ասում է չենք հանձնի, յուրաքանչյուր պետությունը ինչ ռեժիմի պետություն ա եղել, Մադուրոն, Բաշար Ասադը, Իրանը, ինչ ռեժիմներ են դրանք, ժողովրդական նորմալ ռեժիմներ են, թե մի պետություն Վենեսուելան, որ ասենք մոլորակի կեսը ինքն էր բանանում, սպասարկում նարկոտիկներով։ Բայց դուք ուրիշ թեմայի մեջ, ես վերադարձնում եմ, ուզում ասեմ, Ռուսաստանը հայտարարում է, որ Հայաստանի շահերը շարունակելու է պաշտպանել, Հայաստանին ինքը դիտավորյալ գցում է այդ երկրների շարքը, որ պղտորի։ Ահա։ Որ պղտորի։ Այսինքն ես սովորական, ասենք, իտալացի մարդ եմ, նայում եմ, արա դե ասում դες հայերը լավն էին կարծես։ Արա դե, բայց հələ նայ ում ընկերներն են, հա? Վենեսուելայի, որ մոլորակ, ես դրա համար եմ օրինակը բերում, թե ինչ է։ Վենեսուելա, որ մոլորակի կեսը թույնում է։ Ամերիկա, Տրամպը մինչև հարձակումը Վենեսուելայի վրա, ինքը ինչ ասեց։ Ինքը ասեց Մադուրոն 300 պատճառը ինքը սպանում է տարեկան 300,000 ամերիկացի իր նարկոտիկներով։ Հələ այն չսպանվածները մի կողմ, որ միլիոնավոր, ասենք, իր նարկոտիկներով են օգտվում։ Բայց 300,000 տարեկան ինքը սպանում է իմ քաղաքացիներին, նստեցնում է ասեղի վրա, ինքը թշնամի է, ինքը պատերազմ է հայտարարել։ Այսինքն դուք համարում եք, որ Լավրովը այս հայտարարությունը արեց, ներքին թե արտաքիններ դե լսում են դուրսը, նրա համար էր նաև, որ հեղինակազրկի Հայաստանը։ Այո, չէ, չէ, դե Հայաստանը չի խնդիրը։ Հայաստանին էլ հետը, նայեք, յուրաքանչյուր արտահայտություն ունի մի քանի թիրախ։ Հիմնական թիրախը իր ներքին սպառման բանն է, որ մենք ենք որ կանք հələ, բայց ճիշտ արդեն ծիծաղալի է, դրսում ճիշտ է, դու ասում ես դրսում լսում են, հա, լսում են, բայց արդեն ծիծաղում են, իրանց ոչ մեկ էլ չի հավատում։ Իրանց մի մաս մարդ, որ մնացել է հավատացող, դա Ռուսաստանն է։ Որպեսզի ամփոփենք այս առաջին հատվածը մեր զրույցի, իմ այն հարցին, թե ումից կամ ինչից է կախված Հայաստանը, դե մենք սկսեցինք նրանից, իմ հարցիս մեջ կար, որ ճիշտ է հանդիպումներ լինում են, կարծես թե կարգավորվում են հարաբերությունները Հայաստանի և Ադրբեջանի, Հայաստանի և Թուրքիայի միջև, բայց Հայաստանում կա այդ անվստահությունը, և իմ հարցս էր ումից կամ ինչից է կախված, սպառնալիք է շարունակելու մնալ Ադրբեջանը և Թուրքիան Հայաստանի համար, թե դադարելու է սպառնալիք հանդիսանալ Հայաստանի համար նույն Թուրքիան։ Ումից կամ ինչից է կախված։ Այո, դուք Միայն կասեք Ամերիկայի Միացյալ Նահանգներից է կախված։ Ահա։ Միայն ու միայն։ Եվ որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների գործողություններ, այսօրվա չափված, ձևած եւ չվռազելով մինիմալ այրահեղությամբ, ասենք ինքը կողմնակից չի, տեսեք, Մադուրոյին ոնց վերջացրեց։ Մինիմալ արյունահեղություն։ Իրանում պրոցեսներն հետում 100 անգամ զգուշացրեց, ասեց սեփական ժողովրդիդ մի սպանի։ Առայժմ հələ Ամերիկայի զենքից ոչ մի իրանացի չի մահացել։ Անգամ պատերազմ 12 օրվա պատերազմի ժամանակ Իսրայելի զենքից էլ գուցե եւ մի քանի հոգի, ասենք, բայց ոչ դիտավորյալ։ Չէ, զոհվածներ եղել են իհարկե, բայց շարունակեք։ Այսինքն թիրախը չի եղել այդ հանրությունը, պետությունը վարի տան ու վերջացնել։ Բայց այդ պետությունների ներկայացուցիչները միլիոնավոր մարդիկ են սպանում, հազարավոր, տասնյակ հազար, հարյուր հազարավոր մարդիկ են սպանում։ Լինի Ռուսաստանը, Միացյալ Նահանգներն են ձեզ կարծիքով երաշխավորում այստեղ խաղաղությունը։ Անգամ եկել են Հայաստանին, ապահովություն են առաջարկել, եկել են Հայաստանին, օգնություն են առաջարկել եւ այսպես կոչված արևմտամետ Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է։ ասում է, չէ, ռուսը մեր լավ ախպեր։ Այսօրվա մասին եկեք խոսենք, այսօր էլ նույնն է։ Նույնը։ Այո, ինչ արել։ Ցույց տվեք Նիկոլ Փաշինյանի կողմից մի հատ կատարած գործողություն։ Ես մեռա ասելով, թուրքերին չի կարելի վստահել։ Չի կարելի, մենք չգիտենք Թուրքիան կխփի, Ադրբեջանը, Ռուսաստանը, թե Ռուսաստանը արդեն սպառնում է։ Ես ասում եմ, եկեք քաղաք պաշտպանությունը զարգացնենք։ Իրանց էս պետք է չեն։ Անձամբ իրանք այս վերնախավը Նիկոլը իր շոբլիկներով իրանք իրանց ապաստարանները ունեն։ Պարոն Սարուխանյան, եւ որպեսի էլի այս թեմայի հետ կապված ամփոփում որպես միացյալ Թուրքիային սաստել, եթե կամ մի խոսքով Թուրքիայի վրա ազդեցություն Միացյալ Նահանգները ունեն այսօր ազդեցություն Թուրքիայի վրա։ Ռուսաստանը չունի։ Ռուսաստանը միայն մի պարագայում ունի, երբ որ հարցը վերաբերում է Հայաստանին հոշոտելուն։ Միակարծիք եմ։ Այսինքն Միացյալ Նահանգները կարող են զսպող գործոն լինել, Ռուսաստանը կարող է հրահրող գործոն լինել։ Ու մենք ինչպես տենում ենք, միշտ այտենց է եղել։ Իսկ Հայաստանը որպես երկիր ինքը այդպես դիտող, ինքը իր ճակատագիրը մենակ դիտում է, թե ինչպես է զարգանում։ Ինչպես տեսնում ենք, միայն դիտողի կարգավիճակում։ Անգամ սեփական ճակատագրի հանդեպ։ Այո, դուք չեք տեսնում Նիկոլ Փաշինյանի վարվելակերպը։ Ձվածեղներ ա եփում։ Դե դա եղել վերջացել է։ Այսօր նա Աբու Դաբիում Ալիևի հետ բանակցություններ է։ Բեզարում ա ստես սաղորը վեր են գաց։ Բա գնում է այդում է, բարև ա տալի, մի հատ էլ փաթաթվում պաչում է, ասում է գործ անում։ Ինչ գործ ես արա այ տղա։ Քեզանից բան կախված չի։ Քեզանից մի բան ա կախված։ Էս ինչքան օլիգարխներ կան, այ ում դեմ դու, սենց ասենք, հեղափոխություն ես արել, միլիարդները, 30 տարվա միլիարդները դրանց տակ ա։ Վեկալ դիր, ապաստարաններ սարք, արա, ազգդ փրկի։ Մենք չգիտենք, այդ մենք չգիտենք որտեղից է հարվածը գալ, բայց դու սարքի դա։ Երբ որ օրինակ ես բերում, ասում է, հեն, էսի Իսրայելը պաշտպանում, էսի ջհուդը։ Արա, այդ մարդիկ հազարից ավել իրանական հրթիռներ ընկան Թել Ավիվի վրա։ Զոհվածների թիվը կարող եք ասել։ 28 հոգի։ 28 հոգի, արա, դուք հələ ու մտածում եք դուք։ Այսինքն 1000 հրթիռ ընկավ, գոնե 1000 հոգի մեռնեին։ Ոչ թե մի փամփուշտ է, մի հրթիռը մի մարդ սպանել։ Գոնե չէ, ուզում եք ասեք կարող էր այդքան։ Չէ, գոնե ես ի նկատի ունեմ, եթե հրթիռը պիտի որպես հրթիռի տեսակետից, չէ։ Պետք է գոնե մի մարդ մզով էր։ Չէ, 28 հոգի։ Գիտեք ինչից էր։ Որովհետև այդ պետությունը իր ազգին սիրում է։ Ինքը ամեն ինչ անում որ իր ազգը սաղ մնա։ Դու Նիկոլ Փաշինյան, արևմտամետ ես։ Արա այդ եկան, արա մարդիկ ասում են ինչով օգնենք, ասում են ոչ մի բանով։ Արա ասա էս ունենք, էս ունենք, էս ունենք, գուցե էս պայն չենք կարա պատերազմենք Դե հիմա Թուրքիայի դեմ։ Ջեյդի Վենսն է գալիս։ Գալիս է նորից ականջները քաշի։ Նորից ականջներ Նիկոլ Փաշինյանի, որ հանկարծ իր ԿԳԲ-ական ներքուստ եղած այդ իր պրոգրամեն չաշխատացնի։ Կամ եթե աշխատացնել, մի երկու բան հստակ հիշեցնի, որ վաղը մյուս օր որ ԿԳԲ-ից, Կրեմլից գալու են, ճղեն քեզ մեջտեղից, որ էլի շանս ունենաս, մենք փրկենք քեզ։ Չընկնես Ռուբեն Վարդանյանի օրը, չընկնես էս ինչի օրը, մյուսի, մյուսի, որ մեկին օրինակ բեմ լիքն են, քանի հոգու են, ինչքանին հələ չգիտենք։ Դու դու, էս սա արևմտամետ, հա։ Ուրեմն ինքնապաշտպանության համար այդ մարդը, նայ, մեկ հայ տղա կա, Ռուսաստանի քաղաքներից մեկում սեփական կաֆե ունի։ Եվ այնտեղ հայ հերոսների նկարները իր կաֆեում կախել է։ Թուրքը մտել է, անպատվել է այդ նկարներին, կռիվ ա եղել, ասենք կռվի մեջ սպանել է։ Հաշվի չառնելով այդ տղային 10 քանի տարի դատում են, ինքը էքստրադիցիա բերում է Հայաստան։ Արա դու չես կարող բաց թողես դրան։ Արա Սաֆարովին քնած օֆիցերից սպանել են։ Սաֆարովը այսօր ազատման է գալի հերոս կոչում ստացած, բնակարան ստացած նվերներով, ու դու ինձ ասում ես գնա հետները խաղաղություն հաստատի, այնտեղ են այնտեղ ազատման է գալի, մեր տղեն դե բաց թող արա, բաց թող, պրոստը հել հայտարարի։ Ու ասա, եթե դուք Ալիև, եթե դուք խաղաղություն եք ուզում, ես թողն ես պիտի բաց թողեմ։ Իրա վերաբերմունքը տես։ Սա ուրեմն ծրագիրը հստակ տանում է ում ա պետք լարվածություն եւ վախ։ Դուք ինձ ասում եք հայ ժողովրդին վախեցնում եք, ոչ, վախեցնում է Նիկոլը։ Նիկոլը նրանով է վախեցնում, որ ինքը վախկոտ է իր էությամբ ու այդ վախերը ներշնչում է մարդկանց։ Որ գիտեք ինչ կա, եթե խաղաղություն չմուրանք, մեզի կկոտորեն։ Եթե խաղաղությունը չլինի, սենց կլինի, նենց կլինի։ Այսինքն ինքը արդարացնում է իր խաղաղություն մուրալը, բայց այնինչ այդ խաղաղություն մուրալը հանձնարարական է, ինքը պրոստը մուրում է։ Ադրբեջանն էլ հանձնարարել են, գիտես ինչ կա, հələ որ պահպանի այդ վիճակները, այդ վախի, յանում ծանր, ծանր, դու հələ մի բան է քեզ համոզում են, որ բան անես։ Այնինչ ես հստակ գիտեմ, որ Ադրբեջանին կայնացրել են, որ Հայաստանի վրա չհարձակվեն, միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Հստակ զանգով ասել են, արա, դուք անասուն եք, թե ինչ եք։ Քանի անգամ պետքա ձեզ ասեմ, որ մի ժամանակ անցնում է, Պուտինը վրիքները աշխատում է, հարձակվի, հա, հարձակվի, հարձակվի, հա, հարձակվի։ Են էլ ասում, այ Պուտին ջան, դու ես վախում Ամերիկայից։ Ես քանի գլխան եմ նա պրյամոյ հրանքը չկատարեմ։ Այսինքն նրանք էլ են կրակի մեջ, բայց իր էությունը որ գայլային է, պահը որ ստացին, հաստատ հարձակվել են, պահը։ Պարոն Շարախանյան, գովազդ հայտարարենք եթերում եւ տեսնենք, որ այդ պահին, երբ որ նրանք ուզենան օգտագործեն այդ պահը, Հայաստանը ինչ պատրաստվածության աստիճան պետք է լինի, որ այդ պահին չհաջողի Ադրբեջանը։ Դա գովազդից հետո։ Գովազդը եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք պարոն Գագիկ Սարուխանյանի հետ, Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ։ Պարոն Սարուխանյան, մեր հարցազրույցի այս հատվածում երկու հարց։ Մեկը մինչ գովազդը ասեցի, այդ դուք ասում եք, Թուրքիան եւ Ադրբեջանը սպասում են այդ պահին, այդ X պահին, երբ հարմար կլինի եւ իրենք շարունակեն իրենց ծրագիրը Հայաստանի հետ կապված։ Ես էլ հարցրեցի, այդ X ծրագրին Հայաստանն էլ պետք է պատրաստ լինի, ճիշտ է, որպեսզի կարողանա դիմակայել։ Ինչից է կախված պատրաստ է Հայաստանը, թե ոչ, եւ երկրորդ թեման, որը կուզենայի, բայց հիմա ներկայացնեմ իմ հարցս եւ թեման ուրվագծեմ, երկրորդն էլ վերաբերում է ընտրություններին։ Դուք ասում եք, այո, դեռ իհարկե հայտարարած թեկնածուները ոչ բոլորն են այդ ցուցակների մեջ, այդ նկարում պատկերված քաղաքական գործիչներից հայտ ներկայացրել կամ հայտարարել, որ մասնակցելու են ընտրություններին, բայց ամբողջ սոցցանցերում գնում են այդ նկարները եւ հարց, բոլորը իրար այսպես տարածում են, թե ում կընտրեիք այս ընտրություններին, կարծես թե այդ բոլորը ընտրություններին մասնակցում են եւ իմ հարցն էր այդտեղ, քաղաքական գործիչների ենք մենք ընտրում, թե քաղաքական կուսակցությունների իրենց ծրագրերով, եւ այդտեղ հիշեցնեմ մեր լսարանին, որ դուք էլ հայտարարում եք, որ այդ պատկերում ներկայացված բոլոր քաղաքական գործիչները, դրանք կառավարվում են Ռուսաստանից։ Իմ հարցն էր, բոլորը ձեզանից կվիրավորվեն, կնեղանան, կպահանջեն ապացույցներ եւ կլսենք, թե դուք ինչ եք ասելու։ Եվ այսպես, X պահին Հայաստանը ինչպես ինչից է կախված, որ մենք վստահ լինենք, որ Հայաստանը այդ X պահին պատրաստ է։ Շնորհակալություն հարցի համար։ Ես այդ հարցին անդրադարձել եմ ձեր հենց ձեր տաղավարում մի քանի անգամ, երբ որ ասել եմ Հայաստանին անհրաժեշտ է քաղաքպաշտպանություն, քանի որ մեր բանակի հզորությունը պետք է ազնիվ լինենք։ Ես ցանկանում եմ, որ ամենահզորը լինի, Իսրայելից էլ ուժեղ։ Այ ոնց որ Իսրայելը կարողանում է հեռավորության վրա 95 միլիոնանոց Իրանին կզցրած պահի, այսինքն ասած ծնկի բերած։ Եվ մնացած արաբական երկրներին էլ մնացած սա բոլորը տեղերը նստած են։ Ես կուզեի, որ Թուրքիան ու Ադրբեջանը Հայաստանի զենքի բասկի դիմաց եւս այդպես ծնկի բերած։ Դե ձեզ կասեն Իսրայելի թիկունքին կանգնած է Միացյալ Նահանգները։ Դե քեզ ինչն է խանգարում։ Բա քեզ ինչն է խանգարում, մարդիկ քանի անգամ եկան, հələ քարտեզի վրա նայեք, Հայաստանը չի երևում։ Հայաստանը Միացյալ Նահանգների համար կարող է նույն արժեքը ներկայացնել, նույն գործընկերը լինել, ինչպես Իսրայելն է Միացյալ Նահանգների։ Ավելի հզոր։ Եթե Իսրայելը ընդամենը Միջերկրական ծովի ափին ցած մի հատ հատված է, ապա մոլորակի պորտը այստեղ է գտնվում։ Բայց քանի անգամ ասել եմ, Ամերիկան նախ մի քանի հանգամանք կա, թե ինչի համար պետք է պաշտպանի Հայաստանին։ Նախ ինքը համարում է, որ Հայաստանը քաղաքակրթության ակունքներում կայնած մի պետություն է, մի ազգ է, թեկուզ լավ պետություն էլ չես հələ որ կայացած, բայց ազգ է, այս ազգին երախտապարտ է, որ քաղաքակրթության զարգացման ակունքներում կայնած եղել հենց Հայաստանը։ Դա զգացմունքային է, ոչ քաղաքական։ Դա մեծ նշանակություն ունի։ Բացի այդ զգացմունքային է, իրանք չէ որ իրանց հասարակության մեջ դաստիարակում են իրանց քաղաքացիներին։ Իրանք ասում են, մենք շան որդիներ չենք։ Մեր պապերից եկած, ասենք, մեր քաղաքակրթությունը այս ազգից է եկել եւ մենք երախտապարտ ենք։ Այսինքն դա շատ մեծ նշանակություն ունի։ Մեկ, երկրորդն է պորտն է, ճանապարհը, այս մի հատ Թրամփի ճանապարհ կամ Զանգեզուրի միջանցք, սա հոգի են տալի։ Են Իրանը մատեր թափ տալի, հանկարծ այդտեղ մարդ չանցնի, բան։ Մարտեր թափ տալի, բայց այդտեղ մատեր թափ տալի Ղարաբաղը վերցրեցին, Արցախը, առաջի հերթին ինքը վազեց Ադրբեջանին շնորհավորեց։ Այսինքն այդ մատ թափ տալի դա սա ձևական բաներ են, բայց իրականում որ արժեք ունի։ Հիմա աշխարհի հզորագույն, մոլորակի հզորագույն, երբևիցե մեր մոլորակի վրա եղած հզոր, անգամ Հռոմի կայսրությունը այդ հզորությունը չուներ, ոչ Տիգրան Մեծը, ոչ էլ թուրք սելջուկները։ Իրանք չէին կարա մոլորակ վերացնեին, բայց Ամերիկան կարա։ Մոլ պրոստը վերցնի ու վերացնի։ Այդ հզորագույն մարդկության գալիս ասում, արա ինչ անենք ձեր համար, ասում մեզի ոչ մի բան պետք չի։ Մեզ ոչ մի բան պետք չի։ Բայց այսօր գալիս է եւ ինչ որ բան պետք է, չէ՞, ինչ որ հարաբերություններ արդեն հայ-ամերիկյան կան։ Ապրես։ Այսինքն այդ մարդիկ տեսան, որ այս հանրության վրա արդեն հույս դնել չի կարելի։ Ոչ թե իրանք շատ վատն են, այլ վատը դարձրել են։ Այնքան են ստրկամտածել, որ այս մարդկանց հետաքրքիր է այդ օրվա իրանց հացը, հացն ու պանիրը։ Այդ օրվա հացն ու պանիրն է իրանց հետաքրքիր։ Երբ որ մարդկանց բացատրում ես խորը քաղաքական վերլուծությունների հետ, թե որ երկիրն է, որ քեզ պետք է բան, հեչ հետաքրքիր չի իրանց։ Երբ որ մարդը կարա գնա նորից այսքանից հետո Ռուսաստան գովասանքի, այսինքն եկա մարզը վեկալեց, նվեր տվեց, դրա դիմաց, անգամ գիտես ինչ կա, մարդը 10 դոլար էլ չտվեց ազգովի, ասել, գիտես ինչ կա, լավ, այսօր գնացեք կաֆեները քեֆ արեք։ Պարոն Սարուխանյան, մենք պատասխանում ենք այն հարցին, թե ինչից է կախված Հայաստանը պատրաստ է։ Նախ ես անդրադառնամ, քաղաքպաշտպանությունը զրոյական վիճակ։ Այսինքն ինչ արեցին, ներքին էլ չզբաղվեցին ինքնուրույն։ Ամերիկացիների օգնությունը չընդունեցին, սկանդինավական միջազգային այդ խաղաղապահ ուժերի մերժեցին, ֆրանսիացիներին բոլորին մերժեցին ու այսօր թողեցին Հայաստանին անճար վիճակում։ Այսինքն ռուսական եւ թուրքական համատեղ հերթական օպերացիայի դիմաց թողեցին անզոր։ Այսինքն ինչ կուզեն նկանեն։ Իրանց մտքով, այդ ռուս-թուրքական դաշինքի մտքով։ Բայց բավական է, բնության մեջ ոնց է առյուծը, որ մի հատ մռնչում է, 4-5 կիլոմետրի վրա լսվում է։ Հիմա Տրամպի մռնչոցը, կամ սենց ասենք, Ամերիկայի մռնչոցները այնքան հզոր են, որ ռիսկ չեն անում հələ գան։ Բայց ես վախում եմ մի դրվա, ես 1000 անգամ ասել եմ, կարող է շունը տիրոջը չճանաչի, մի պահ մոլորակում գա եւ մենք անզոր ենք մնացել, որովհետեւ այս տականքները ռուսական պատվեր են կատարել։ Հայաստանին թողել вообще անօգնական եւ էդի արել են։ Մի խոսքով դուք ուզում եք ասեք այս պահի դրությամբ ներկայիս իշխանությունների պարագայում Հայաստանը չի կարող վստահ լինել, որ պատրաստ է չի կարող։ Այ Իրանը, օրինակ, ճիշտ է, շատ ծանր խնդիրների առջև է կանգնած, բայց համենայն դեպս ինքը վստահ է իր ուժերին։ Գոնե ցույց է տալի։ Գոնե ցույց է տա։ Հայաստանը այդքան էլ չի անում։ Բայց համեմատելու բանը։ Շնորհակալ եմ։ Հաջորդ 5 միլիոնանոց երկիրը վախում է, չգիտի ոնց անի, ատամա պրոստը ցույց տալի։ Մի անգամ տեսանք 12 օրում ինչ օրը գցի։ Բայց կարողացավ նաև խոցել։ Միլիոնանոց, էն էլ անտեր, էն էլ դիտա իշխանություններ դիտավորյալ անտեր թողալու։ Ահա։ Դե չեմ համեմատում, իհարկե Հայաստանը չես կարող այսօրվա դրությամբ համեմատել, բայց գոնե միակ փրկությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներն է։ Ահա, այդ է, այդ ձեր այդ վերջնական ձևակերպումներ ինձ պետք որ տեսնեմ ձեր կարծիքը։ Ընտրություններ, ցուցակ, թելերը, բոլորի թելերը Ռուսաստանի ձեռքում են։ Դա ճիշտն ասած, չգիտեմ ինչպես կարող եք ապացուցել ձեր այդ կարծիքը։ Շատ սովորական։ Հիմա գիտեք ինչ կա։ Մենք հստակ տեսանք գոնե վերջի մեկ դարի ընթացքում քանի անգամ Ռուսաստանը հայ ժողովրդին որպես մսացու օգտագործեց, իրանց քմհաճույքները վաճառեց թուրքերի վրա, հետո վաճառեց ադրբեջանցիների վրա, հետո էլ չանդրադառնամ երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում 1.5 միլիոն բնակչություն ունեցող տարածքից 1.5 միլիոն բնակչություն ունեցող, այսինքն կեսը կին են, կեսը տղամարդ, ցենց միջինով, մոտավորապես եմ ասում։ Այսինքն մոտավորապես 700-ից 750 հազար տղամարդ բնակչությունից 600 հազարին տարավ պատերազմ։ Ու 600 հազարին էլ բոլորին գցում էր են առաջնագիծ, այն ամենաթեժ գծեր, մսացու։ 350 հազար զոհ ենք ունեցել մենք։ Դա կատարեց Ռուսաստանը։ Նույն այն բանը, ինչ որ մենք հիմա հեռվից նայում ենք, ինչ անում բուրյատ ազգին, յակուտներին, դաղստանցիներին։ Այսինքն տներից գալի վեգալում, տանում լցում է ծովը։ Բայց մեր ընտրություններին մասնակցող թեկնածուները Ահա, հիմա դե ասեմ ինչ կապ ունեն մեծ, մեծ։ Ես այդ նկարագրությունը տալիս եմ, թե ռուս ժողովուրդը, ռուս պետությունը, ժողովրդի հետ գործ չունենք։ Ռուսական պետությունը, կայսրությունը ինչեր է արել մեզ, ու այսօր ես չեմ տեսնում այդ դրանց կողմից ինչ-որ մի քննադատական լուրջ մեղադրանք Ռուսաստանի հասցեին։ Այո, պրոտոկոլային, հա, բան չի, մեկ դավաճան է, ու всё, անցնում են էտան։ Այսինքն չեն կարող լրիվ չորին կապեն, չնայած այդ ցուցակի մեջից եղած կան առաջամարտիկներ ռուսական կայսրության գործակալների ցանկում, չէ, որ հստակ ասում են, Հիմա արդեն պարզ, առաջամարտիկ են։ Առանց Ռուսաստանի մենք չենք կարող։ Մի քանիսը ասում են, այն մնացածը պրոտոկոլային ձևով արձանագրում են ու գնում են առաջ։ Պարոն Սարուխանյան, ներեցեք, ես ձեզ ընդհատեմ։ Ձեզ կմեղադրեն կամ ձեզ այսպես որպես հակառակ կողմ ներկայացնեմ երկրորդ տեսակետը։ Կասեն, որ դուք այսպիսով քարոզում եք Նիկոլ Փաշինյանի հաղթանակը։ Չէ, Նիկոլ Փաշինյանն էլ այդ ցուցակին։ Բացատրեմ ինչու։ Որովհետև եթե բոլորը նույն բոլորի թելերը գնում են Կրեմլ, Ռուսաստան, ապա փոփոխության կարիք գոյություն չունի, երրորդ ուժ այդքանի մեջ չկա, եւ ժողովուրդ անիմաստ է ինչ-որ մեկին, այլ մեկին ընտրել, նա ունենք Նիկոլ Փաշինյան, գնացեք ընտրեք Նիկոլ Փաշինյան։ Միևնույն է, ոչինչ չի փոխվելու, որովհետև այդ ցուցակի յուրաքանչյուր ներկայացված քաղաքական անձ, դեռ ուժ էլ չեմ ասում, որովհետև այնտեղ անձեր են, նրանք նույն գործողություններն են անելու։ Մենք գիտենք Նիկոլ Փաշինյանին, իր լավով, իր վատով, գնացեք ընտրեք Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ ես այսօր քարոզում եմ Նիկոլ Փաշինյան, այսինքն այդ իրանք են ստեղծել Նիկոլ Փաշինյանը եւ մնացածները, այս աներանության վիճակը։ Իրանք են բերել ռուսական գործակալական ցանցն է սուտ, կեղծ հակամարտություններ ստեղծելով սև եւ սպիտակ, բայց իրականում ոչ մեկին չդատեց դրա համար։ Սուտ, կեղծ եկեղեցի Նիկոլ Փաշինյան հակամարտություն, սուտ, կեղծ, բայց արանքում ոչ մի բան չկա։ Այդ իրանք են ստեղծել, դուք ստեղծել եք, մեղավորը ես եմ։ Դուք բոլորդ ստեղծել եք դա, մեղավորը ես եմ, որ այդ փաստը արձանագրում եմ։ Այդ Նիկոլ Փաշինյանի թելերն էլ են Կրեմլ հետում։ Սա իրանք պայմանավորված հակամարտություններ են անում։ Արա ոնց կարելի է ես հեղափոխություն անեմ։ Դուք պատկերացնում եք, ես հեղափոխություն անեմ եւ հեղափոխության առարկան ում համար կամ ում դեմ կոնկրետ անձի, որ ես անեմ այդ հեղափոխությունը, ինքը ազատ մանգա, հələ մի հատ էլ ազգային ժողով առաջադրեմ։ Ո՞րն է ցուցիչը քաղաքական ուժի կամ անձի, քաղաքական գործողի, որ դուք ասեք, որ դուք այդ նույն մեղադրանքը չուղեք նրան, համարեք, որ նա ազատ է, նա իսկապես։ Ես տասնյակ անգամ առաջարկել եմ եւ ասել եմ, տասնյակ անգամ, ընդամենը մի բառ, քաղաքական ուժը, որը ընդունում է, որ Հայաստանի թիվ 1 թշնամին եւ այս ամբողջ քաղաքական պրոցեսները ինչ կատարվել են թույլիկ Հայաստանի դեմ, մենք գոնե ասենք, գոնե լինեինք Ուկրաինայի նման, որ հակամարտեինք։ Թիվ 1 թշնամին Ռուսաստանն է, ես այդ ուժի հետ կգնամ ընտրության։ Ես ինքս կգնամ, կասեմ ինձ գրեք այն ամենը վերջինը, ուզում եք առաջինը գրեք, ցուցա ինչ ուզում եք արեք։ Միասին եկեք, կա տենց մի հատ ուժ։ Լավ, չեմ ասում նշի թիվ 1-ը, այդքան դուխները չի ներում։ Որ Թուրքիայի հետ հավասար նշի նաև Ռուսաստանին թշնամի Հայաստանին։ Գնամ առավոտվանից իրիկուն իրար հետ շարունակենք պայքարը։ Բայց քննադատողներ շատ կան, ճիշտ է Ռուսաստանում։ Ես նորից եմ ասում, դա ընդամենը պրոտոկոլային ձևով անում են ու անցնում են առաջ։ Եթե դուք քննադատում եք, այսինքն քննադատում պրոտոկոլային ձևով ասում եք, գնում եք առաջ, բայց իրականում չեք միավորվում, դա էլ է ձև։ Այսինքն մարդկանց թողել պառակտված, այ հենց իրանք Նիկոլ Փաշինյանին առաջ են բրդում։ Որ մեկը, ասենք, մեկին ձայն տա, Ռուսաստանին քննադատող, այսպես ասած, այն մեկը մյուսին, այն մեկը մյուսին, այն մեկը մյուսին, մարդը 10 հատ ձեն հավաքեն, Նիկոլ Փաշինյանն էլ 1000 ձենով անցնի։ Այ իրանք են պառակտողը։ Պառակտողը ես չեմ։ Կար մի կլոր սեղան։ Այն մարդ գնացի, հրավիրեցին, հելա գնացի, ինձ ասեցին, որ անգամ կուզեին իմ կարծիքը ընտրությունների մասին լսեին։ Նոր տարուց առաջ էր, ասին նոր տարուց հետո փետրվարի կեսերին էլի կհավաքվենք, այդպես էլ չհավաքվան, կամ ինձ տեղյակ չպահեցին, ես տեղյակ չեմ։ Ինչ կապ ունի մեր թեմայի։ Ասեմ ձեզ, հենց այդ թեման, որ ընդել են քննարկում, գալիք ընտրություններին ինչ պետք է արվի։ Եվ շատ մեծամասնությունների կողմից ոչ մեկից ես չլսեցի Ռուսաստանի թշնամ լինելու բանը, ով ելույթ ունեցավ։ Մի երիտասարդ կար, ելույթ ունեցավ, հարց տվեցի, ասի Ռուսաստանի պարագայում, ասես դա փակ դռների քննարկման հարց է, յա։ Երկրորդ Նիկոլ Փաշինյան, երկրորդ Ռոբերտ, երկրորդ Սերժ, սա փակ դռների, փակ դուռը կա, ուրեմն ԿԳԲ-ն մեջ։ Ուրեմն ցանկացած մանավանդ, որը ընտրությունների հետ է կապված, այսինքն հարցադրումը։ Այլ բան է փակ դռների հետևում, ասենք ԱԱՑ-ում ինչ-որ մի փակ դռներում, թե ինչ օպերացիա են անելու, որ այս ապրանքը տեղ հասնի կամ այսինչ ապրանքը տեղ չհասնի, դա փակ դռներ, հա։ Բայց մենք խոսում ենք քաղաքական պրոցեսների մասին, որով պետք է հանդես գանք։ Եթե կանչել եք այդ բան փակ դռների հետևում միայն կխոսան։ Այսինքն որ հարցը վերաբերվում է Ռուսաստանին, մեկը չլսեցին։ Կարող է սահուն մեկ-երկու բառ Ռուսաստանին ասով ու գնաց։ Պրոստը սենց նշելու համար։ Մինչև ես նորից եմ հայտարարում, արդեն հանդուգն հայտարարություն եմ անում։ Արդեն ոչ թե սպասում եմ, որ մարդիկ հավաքվեն եւ որոշեն ինչ անել։ Ես հստակ ասում եմ, միացեք Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության ծրագրին, մեզ հետ միասին, ու մեկ նորից եմ ասում, հավակնություններ չունենք ցուցակի մեջի տեղերի վերաբերյալ։ Մենք հավակնություն ունենք ծրագրերի։ Կլինի այդ ծրագիրը։ Մնացած հարցերում գուցե գտնենք ընդհանուր եզրեր, գուցե ասենք մեկը մի բան ընդունի, մեկը չընդունի մյուսը, բայց Ռուսաստանի, Հայաստանի նկատմամբ թշնամի լինելու հանգամանքը պարտադիր պիտի ծրագրում նշվի։ Շնորհակալ եմ, պարոն Սարուխանյան։ Շնորհակալություն այսօրվա զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, պարոն Գագիկ Սարուխանյանն էր մեր զրուցակիցը, Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարի ձեզ։